բարորի, ես Խաչատրյան Դավիթն եմ։ Այսօր պատրաստելու եմ թղթյա ժամացույց։ Դե գնացին։ Սնում է կլոր, ապսե և մատիտ։ Եվ գծում ենք շրջան։ Եվ ահա մեր շրջանը։ Դո կտրելու ենք մկրատով։ Եվ մեր մեծ շրջանը։ Մա գծելու ենք փոքր շրջաններ։ Եվ մեր կրորները պատրաստ են։ Եվ մեր շրջանակները պատրաստ են։ Իրենց պետքա կպցնենք սոսին ձով։ Եվ սոսին ձում ենք։ Եվ կպցրեցինք մեր շրջանակները։ Գրելու ենք թվերը։ Եվ մեր գեղեցիկ ժամացույցը պատրաստ է։